Բարի երեկո, եթերում Ուրվագիծն է, ես Պետրոս Հազարյանը, սիրելի հեռուստատողներ, այս օրերին Գագիկ Ծառուկյանի հրավերով Հայաստան են ժամանել ավելի քան 20 երկրների խորհրդարանների պատգամավորներ, նախարարներ, բիզնես ոլորտի ներկայացուցիչներ, առևտրի եւ արդյունաբերության պալատի նախագահներ, խոշոր ընկերությունների ղեկավար կազմի ներկայացուցիչներ, որոնք հոկտեմբերի 26-ից 28-ը մասնակցում են ներդրումներ եւ առևտուր խորագրով ժողովին։ Դուք գիտեք, թե մեր պետությունը մանավանդ վերջին իրադարձություններից հետո որքան կարիք ունի բիզնեսի աշխուժացման, ներդրումների ներգրավման, նաև այսպիսի կապերի անհրաժեշտության, գովազդային կարճ եւ թանկ վարքյաններից հետո մենք կզրուցենք հյուրերից երկուսի հետ եւ կփորձենք պարզել, թե որն է Հայաստան այցի նպատակը եւ ինչպիսի տնտեսական հեռանկարներ են տեսնում Հայաստանի հետ։ Այսպես, ելի հեռուստատողներ, հոկտեմբերի 26-ից 28-ը պարոն Ծառուկյանի հրավերով Հայաստանում են գտնվում մի շարք պատգամավորներ, նախարարներ, բիզնեսի ներկայացուցիչներ, Երևանում անցկացվում է ներդրումներ եւ առևտուր կլոր սեղան համաժողովը եւ այնտեղից մեր հյուրերն են Մեծ Բրիտանիայի պարլամենտի պատգամավոր Դամիեն Մուրը եւ լոնդոնյան ենթակառուցվածք ընկերության տնօրեն Ավզալ Ամինը փորձի թարգմանությամբ մեզ օգնել Արտաշես Սեմինը բարեկո պարոնայք։ Good evening, gentlemen. Շնորհակալություն հավեր ընդունելու համար։ Բարև ձեզ եւ այսպես Երևան ժամանելու, Հայաստան ժամանելու ձեր նպատակը։ Well, thank you very much for this very warm and kind introduction. Շնորհակալություն շատ ջերմ եւ բարի ներկայացնելու համար մեզ։ It's a very great pleasure to be here in Yerevan. Շատ հաճելի է Երևանում գտնվել։ And we are part of a 30-person international delegation looking at business investments on the very kind invitation of Mr. Sarukin. Պարոն Ծառուկյանի բարի հրավերով մենք մաս ենք կազմում 30 հոգեանոց գործարարների պատվիրակությունից, ովքեր այստեղ եկել են բիզնես հնարավորությունները ուսումնասիրելու։ If we are to have strong trade around the world, then we need to come together, and Mr. Sarukian has facilitated that for politicians, business leaders to talk about trade and investment opportunities in our countries. Եթե աշխարհում առևտուրը պետք է զարգանա, ապա մենք պետք է սերտ կապեր հաստատենք գործարարների եւ քաղաքական գործիչների միջեւ, եւ պարոն Ծառուկյանը հենց այդ մտքով նպաստել է նմանօրինակ մի ժողովի կազմակերպմանը։ Ժողովը կրում է ներդրումներ եւ առևտուր խորագիրը, հա? It's called Trade and Investments, the event. Կարելի ասել, որ այցի նպատակը բուն առարկայական արդեն Հայաստանի բիզնես ունակությունների գնահատումն է եւ բիզնես կապերի հնարավոր ներդրումների պոտենցիալի գնահատումն։ Yes, absolutely. That would be correct. Միանգամայն իրավացի կլինի այդպես ասել։ There are people here like myself from London infrastructure companies specializing in major infrastructure projects. Օրինակ իմ ընկերությունը London Infrastructure անունով մասնագիտանում է խոշոր ենթակառուցվածքային նախագծեր իրականացնելու։ The leader of one of Britain's biggest chambers of commerce is also a part of the delegation. Պատվիրակության նաև անդամներից մեկն է Բրիտանիայի ամենախոշոր առևտրատնտեսական պալատների ղեկավարներից մեկը։ And there are businessmen from India, Cambodia, Taiwan, Indonesia. Հնդկաստանից, Կամբոջայից, Թայվանից, Ինդոնեզիայից գործարարներ կան պատվիրակություններում։ And all of us are here because of one reason, and that is because in the international business community, the respect that Mr. Sarukin has as a trusted, capable businessman is very high, and we've come to support him in the efforts of building Armenia for the future. Եվ մենք բոլորս այստեղ միակ պատճառով ենք միջազգային գործարար շրջանակներում շատ մեծ վարկանիշ ունի պարոն Ծառուկյանը եւ մեծ վստահություն է վայելում եւ հենց նրա ջանքերի բերումով է, որ բոլորի հետաքրքրությունը ուղղված է Հայաստանում գործարար հնարավորություններին։ Well, trust is key to any successful relationship. Ցանկացած հաջող հարաբերությունների հիմքը շաղախված է հենց վստահության վրա։ And for me as a British politician, wanting to make our departure from the European Union a success, it is important that we reach out to countries like Armenia and around the world for successful trading relationships to happen. Ինձ համար որպես բրիտանական քաղաքական գործիչ, հաշվի առնելով Եվրամիությունից մոտալուտ դուրս գալը Բրիտանիայի, շատ կարևոր է հենց Հայաստանի պես երկրներում ուսումնասիրել հնարավորությունները կապեր հաստատելու եւ առևտուրը խթանելու։ Պարոնայք, դուք գիտեք, որ Հայաստանում հավանաբար տեղյակ եք, որ տեղի ունեցան շատ լուրջ քաղաքական փոփոխություններ։ Մենք Թավշյա հեղափոխություն արեցինք։ It was called the Velvet Revolution.
Ընդհանրապես հեղափոխություն բառը լավ է բիզնեսի համար, հա թե ոչ։ Well, whenever there's a revolution, it means there's a change. Հեղափոխություն ասելով նկատում ենք, որ փոփոխություն է տեղի ունեցել։ And every change has opportunity. Ցանկացած փոփոխություն իր հետ բերում է նոր հնարավորություններ։ And the challenge for any business community or any society is how to understand that opportunity and how to maximize it. Ցանկացած հասարակության եւ բիզնես հանրության համար կարեւոր է հասկանալ, թե նման փոփոխությունը իր հետ ինչ հնարավորություններ է բերում եւ ինչպես առավելագույնս դրանցից օգտվել։ And the work we can see, even from London and other capitals, going on in Armenia with industrialization, with the investment in the infrastructure projects, with investment in manufacturing, is very, very impressive. And of course, there's the IT sector too. Yeah. Եվ Լոնդոնից ու այլ մայրաքաղաքներից մեր տեսածը Հայաստանում կատարվող այն է արդյունաբերականացում, արտադրական հզորությունների մեջ ներդրումներ, տեղեկատվական տեխնոլոգիաների խթանում բավական խոստումնալից է հնչում։ Sometimes it does take a revolution to make things happen, and revolutions can be good things. Երբեմն որ բանը տեղից շարժվի, հենց հեղափոխությունն է պետք։ Հեղափոխությունը կարող է լավ բան։ The Industrial Revolution, for example, kick-started Britain's economy, and now we're going to a new revolution in terms of technology. Օրինակ Բրիտանիայի զարգացումը հենց խթանվեց արդյունաբերական հեղափոխությամբ եւ հիմա մենք նոր հեղափոխության շեմին ենք կանգնած, այսինքն տեղեկատվական հեղափոխություն։ One of those technologies is blockchain, and I am the chairman of the parliamentary group for blockchain. Նման օրինակ նոր տեխնոլոգիաներից մեկը հենց blockchain-ն է եւ ես հենց blockchain-ի գծով խորհրդանական խմբի ղեկավարն եմ։ And Armenia is investing in blockchain, which is a technology of the future, which will make successful business and trade around the world with other countries that are doing the same. Հայաստանը ներդրումներ է անում blockchain-ի մեջ եւ դա հաջողության գրավականն է, քանի որ դա հնարավորություն կտա հավասարի պես հաղորդակցելու մյուս երկրների հետ, որոնք նույնն են անում։ Եվ դա է ապագան։ Տեսեք, պարոնք, մենք արել ենք հեղափոխություն, հա, եւ մերժել ենք այն հին կոռուպցիոն մոդելը, որ կար մեր երկրում։ Ձեր կարծիքով նոր իշխանության տնտեսական մոդելը ինչպիսին պետքա լինի, որպեսզի մենք հնարավորություն ունենք զարգանալու։ Մեր նման փոքր երկրները հետ խորհրդային բեռով եւ նաեւ տարածաշրջանային բեռով Թուրքիա, Ադրբեջան, այ ինչպիսին պետքա լինի տնտեսական զարգացման բանաձևը։ This is a very important and a very timely question. Կարևոր ու տեղին հարց է։ I have been working for the last 3 years in Kazakhstan. Ես 3 տարի ինչ արդեն աշխատում եմ Կազախստանում։ And our company has infrastructure projects there focused on water. Մեր ընկերությունը դեռ ջրամատակարարման ենթակառուցվածքային խոշոր ծրագրեր է կանացնում։ And in that time, we've been learning a lot about how a country emerges from the Soviet Union into an independent, economically successful state. Այդ ընթացքում մենք շատ բան սովորեցինք, թե ինչպես է երկիրը նախկին խորհրդային միությունից զարգանում դեպի անկախ տնտեսապես հաջողված երկիր։ And we are here in Armenia because the potential here to work with Mr. Sarukin and his team of business people across the country is very high. Եվ մենք այստեղ եկել ենք հենց որովհետև մեծ ներուժ կա պարոն Սարոկյանի եւ իր բիզնես թիմի հետ աշխատելու երկիրը զարգացնելու ուղղությամբ։ And at the center of good economic practice is modeling. Ճիշտ տնտեսական պրակտիկան շահախված է մոդելավորման վրա։ And almost all, I would say, in fact, all successful economies in the history of the world have had a liberal economic model. Կարելի է ասել, որ աշխարհի պատմության մեջ հաջողված տնտեսական բոլոր զարգացումները հենված են եղել ազատական մոդելի վրա։ And yesterday when His Excellency the Prime Minister spoke with us, he spoke about how some of the taxation law is encouraging foreign direct investment. Երբ նորին գերազանցություն վարչապետը մեզ հետ զրուցեց, նա հենց ընդգծեց այն, թե ինչպես է այժմ հարկային օրենսդրությունը փոփոխվում միտված դեպի գործարար աշխուժությունը երաշխավորելու։ And if we use the facility in London with the UK government's export credit agency, we can access about $700 million to bring to Armenia for business between the UK and Armenia. Մենք հնարավորություն ունենք օգտվելու բրիտանական կառավարության արտանումների խթանման գործակալության ընձեռած հնարավորություններից, խոսքը վերաբերում է հենց Հայաստանի համար մենք կարող ենք մատչելի դարձնել մոտ $700 million ներդրումային գումար։ Pounds or dollars? The fund is £500 million, which in today's exchange rate is $700 million. 500 միլիոն անգլիական ֆունտի մասին է խոսքը, որ այսօրվա փոխարժեքով $700 million մասին է խոսքը։ Որ ոլորտների մասին է խոսքը։ Which sectors would that be?
This will be determined by the priorities of the Armenian government and the Armenian business community. Մենք անպայման կհետևենք Հայաստանի կառավարության եւ Հայաստանի գործարար հանրության որդեգրած գերակայություններին։ Kentron. Well, I think free and open markets are the best economic model that you can have. Ազատ եւ բաց շուկան լավագույն տնտեսական մոդելն է, որ կարելի է ունենալ։ And you asked about which sectors will succeed. Իսկ թե որ ճյուղերը ավելի հավանական է որ հաջողեն։ Again, I will say that the technology sector, IT, emerging technologies are the way in which you can build a strong economy, and the highly skilled and highly paid jobs that would come with those in any country around the world, and Armenia should position itself to be part of those group of countries that are doing that. Պիտի կրկնեմ, որ տեխնոլոգիական ճյուղերը, մասնավորապես հենց տեղեկատվական տեխնոլոգիաները եւ այլ բարդ տեխնոլոգիաները ամենից մեծ հավանականություն ունեն հաջողություն ապահովելու, եւ Հայաստանը պետք է իրեն այնպես դիրքավորի, որ դրանց միջոցով ստեղծի բարձր վարձատրվող աշխատատեղեր եւ երաշխավորի զարգացում։ Պարոն, տեսեք, մենք ունենք տնտեսական առումով եվրոպական տեխնոլոգիաներ արևմտյան։ Եվ դրանից էլ մեր շուկան ավելի շատ ուղղված է դեպի Ռուսաստան։ Մեր բիզնեսին դժվար է Եվրոպայում ինչ-որ բան բացել եւ մտնել Եվրոպա։ Այնտեղ ստանդարտները ուրիշ են, որակը ուրիշ է, մոտեցումները ուրիշ են։ Դրա համար մեր արտահանման հիմնական վեկտորը ուղղված է դեպի Ռուսաստան, որտեղ ստանդարտները շատ ավելի հեշտացված են։ The standards are more lax there. Մեր ունակություններին ավելի հարմար են, And they fit our capacity better basically. Գումարած հետ խորհրդային ժառանգության մի լեզվով խոսալու ավանդույթ։ And it's also the post-Soviet legacy of a common language. Այ երբևէ մենք ունենանք այնպիսի պոտենցիալ կամ ինչա պետք դրա համար, որպեսզի մենք կառուցենք Եվրոպայի հետ տնտեսական հարաբերություններ։ Ճիշտ է, Եվրամիությունը երկրորդն է որպես պարտներ։ EU is the second largest partner. Բայց այնտեղ մենք հիմնականում այնտեղ raw stuff, minerals that we export there. Հանքարդյունաբերությունը։ Mining. Այ ինչա ձեր կարծիքով մենք շանս կունենանք երբևէ այ փոխելու այդ տնտեսական ընդհանրապես կառուցվածք եւ որակը։ Well, we are already seeing Armenia invest in technology. Մենք արդեն տեսնում ենք, որ Հայաստանը ներդրումներ է անում տեխնոլոգիայի ասպարեզում։ And we were a blockchain complex that's owned by Mr. Sarukian only today, which is very encouraging to see. Այսօր շատ քաջալերող ու խրախուսիչ էր, երբ տեսանք բլոկչեյնի ամբողջ համալիրը, որը պարոն Ծառուկյանի ջանքերով է Այստեղ ես պետք է ձեզ խնդրեմ, քանի որ այդ մասին շատ են խոսում, հա, հասարակությունը տեսել է, բացվել է եւ այլն, բայց մեր մարդկանց զգալի մասը չգիտի այդ ինչա է, ինչու՞մ է դրա բիզնեսը։ Մի հատ կբացատրեք շատ այսպես པարզ լեզվով, ինչա դա նշանակում։ Well, it's about sharing sources of information between trusted partners, and so that information can be used in a way that can transform a way a business operates, to make it more competitive, to make it more trusted. Խոսքը վերաբերում է իրար վստահող գործընկերների միջև տեղեկատվության փոխանակմանը, որը իր հերթին հնարավորություններ է ընձեռում ավելի վստահված գործարքներ կնքելու եւ ըստ այդմ աշխուժացնում է բիզնես ակտիվությունը։ But in terms of other trade, Britain is now seeking to make new partnerships, bilateral trading agreements around the world in countries like Armenia, not just in technology but in all kinds of areas. So that is another source open to Armenia for Britain and Armenia to have a common trading link. And again, as has been said, there is export finance available from our government, so they can do that. Հիմա հենց այս պահին Բրիտանիան ակտիվորեն փնտրում է առևտրային գործընկերներ երկկողմանի հարաբերություններ եւ համաձայնագրեր հետները հաստատելու միտումով եւ Հայաստանը հենց այդ երկրների թիմին է պատկանում եւ ինչպես ասացի սա լավ առիթ է, որից հարկ է օգտվի Հայաստանը, ինչպես նաեւ բացի դրանից գոյություն ունի արտանումները խթանելու պետական մեր գործակալության պատրաստակամությունը նպաստելու նման կապերին։ You may not be aware, but in the London business community, Mr. Sarukian is very famous. Գուցե դուք չգիտեք, բայց պիտի ձեզ ասեմ, որ Լոնդոնի գործարար համայնքում պարոն Ծառուկյանը մեծ վարկանիշ է վայելում։ He is respected, I think, for three particular things. Եվ մեծ հարգանք է վայելում ըստ իս 3 պատճառներով։ The first one is that he's a very trusted businessman. Առաջինը այն է, որ նա շատ վստահելի գործարար է։
The second one is that for the last few decades, he's been investing his effort and money and time in Armenia. Երկրորդն այն է, որ վերջի 3 տասնամյակների ընթացքում նա իր միջոցները, ժամանակը եւ ջանքերը հետեւականորեն ներդրել է Հայաստանում, which of course inspires others to do the same. Որը ուրիշներին ներշնչում է հետևել նրա օրինակին. And the third element is that his businesses have been very successful. Եվ երրորդ ոչ բաց կարևորն այն է, որ նրա բոլոր բռնած գործերը մեծ հաջողությամբ են պսակվել. And for all of us who are bringing foreign expertise and foreign finance to Armenia, to have such a partner is very encouraging. Իսկ մեզ համար ովքեր միտված են դրսից փորձառություն եւ միջոցներ ներդնել Հայաստանում, նման օրինակը խիստ ներշնչող ու խրախուսիչ է. Եթե ամփոփենք, դուք ինչպիսի ոլորտներ եք տեսնում, այ դուք ասում եք մենք կգնահատենք, այ Հայաստանի որ ոլորտներում հնարավոր է մենք տեսնենք ներդրումներ դրսից։ Ես կան հասկացա, պարոն Դեմյանը բարձր տեխնոլոգիաների եւ կոմունիկացիաների ոլորտի կողմնակից է։ Mr. Damian, you're all for high tech and technologies. Yes, because they are there and they are happening, and it's important that countries like Britain and Armenia and countries around the world all invest in them. Քանի որ անհերքելի է, որ դրանք են հիմա առաջնագծում գտնվում եւ շատ կարեւոր է, որ Բրիտանիա, Հայաստանի պես երկրները հետ չմնան եւ շարունակեն ներդնել այդտեղ. But the reason we're here is to learn from one another, to understand one another, and to trust one another. You can only do that with that contact. Իրար ավելի մոտ ծանոթանալու, իրար հասկանալու եւ իրար հանդեպ վստահություն ձեռք բերելու համար, առանց որի հնարավոր չի լինի գործանել. Խնդրեմ. And when we started 3 years ago looking at Kazakhstan, and we had a facility available to bring money from London to Kazakhstan, the water sector was one area which needed that investment. Երբ մենք 3 տարի առաջ հայացքը դարձինք դեպի Ղազախստան եւ միջոցներ ունեինք արկա այնտեղ ներդնելու համար, բարձրաց որ իրենց ամենից անհրաժեշտ ճյուղը ներդրելու համար հենց ջրամատակարարումն էր. In the same way, we've come here to learn about what the needs are for Armenia, and so we can respond to those needs. Հենց նույն կերպով եկել ենք այստեղ բարձրելու համար Հայաստանի պետքերը ամենահրատապորոնք են, որովհետեւ դրանց արձագանքենք. Եվ So what are the findings? We just arrived 3 days ago. Երեք օր առաջ ենք եկել. Մի քիչ շնչելու տեղ տվեք, you're still looking. Looking forward to return visit as well. Մենք մտադրենք նաև վերադառնալ. Իսկ դրա կիրառական գործնական աշխատանքը ոնց է լինում, ասենք եղավ համաժողովը, հետո. I'll give you an example. Օրինակով բացատրեմ. If in our research we discovered that there was a part of Armenia that was naturally very beautiful with great climate and very good springs, and we could think this could become an international tourist destination. Ենթադրենք, ասենք թե հայտնաբերում ենք, որ Հայաստանում կա մի հրաշալի դրախտային հատված ցնցող ջրով, եղանակով, like Dilijan, for example. Okay, perhaps I don't know that. Okay, so and then if we were to look at how can we move hundreds of thousands of tourists from around the world to that site every month. Եվ եթե բարձր որ դա զբոսաշրջային մեծ ներուժ էր ներկայացնում, հաջորդ քայլը պետք է մտածես, բա ոնց անենք, որ հարյուրավոր հազարավոր զբոսաշրջիկներ ամեն ամիս հասցնենք այդտեղ. The first feasibility study would look at the site of a new airport. Ուստի տեխնիկա-տնտեսական հիմնավորման առաջի քայլը կլինի օդակայանի հնարավորությունը տեղ դիտարկել. Which would include all of the engineering servicing for airports. Դա իր հետ կբերի բոլոր համապատասխան ծառայությունների ինժեներական, սպասարկման եւ այլն. One small example is the movement of aviation fuel from production sites to the airport. Որ իր արդեն կպահանջի ուրեմն ավիացիոն վառելիքը արտադրման վայրից հասցնելու այդտեղ, which may then need a new train line. Սա իր հերթին ուրեմն երկաթգծի երևի հնարավորություն կբացի. And so this is the kind of work over the next 12 to 18 months we will undertake to see exactly what Armenia needs and all of the implications of fulfilling that need. Մոտակա 12-ից 18 ամիսները մենք հենց ուսումնասիրելու ենք Հայաստանի նմանօրինակ հնարավորություններն ու կարիքները եւ ըստ այդմ արդեն իմ վերած օրինակով ամբողջ շղթայով տեսնենք թե ինչ պետք է արվի. In our company, London Infrastructure Limited, we specialize in major infrastructure projects. Մենք մեր ընկերությունում London Infrastructure կոչվածը մենք հենց մասնագիտանում ենք խոշոր նման ենթակառուցվածքային ծրագրեր իրականացնելու. And with your permission, I'll come back in 6 months and we can discuss exactly what we think about the opportunity. Ձեր հարցի պատասխանին ես իմաստ տալից 6 ամիս հետո կգամ ու կպատասխանեմ. Շնորհակալություն, պարոն Այգ. Thank you very much. Շնորհակալություն. Ձեզ բարի վերադարձ. I wish you a happy return.
Thank you very much indeed. Արդյունավետ ներդրումներ and efficient good returns on your եւ investment նրանով ծրագրեր։ in your programs. Thank you. Projects. Thank you very much indeed. Սելերստատորները հիշեցնեմ, որ Հայաստանում անցկացվում է ներդրումներ եւ առևտուր համաժողովը, պարոն Ծառուկյանի հրավերով Հայաստանում են գտնվում 20 երկրներից ավելի նախարարներ, բիզնես ոլորտի ներկայացուցիչներ, որոնք ուսումնասիրում են Հայաստանի տնտեսական ներուժ եւ ներդրումների պոտենցիալը։ Մեր հյուրերն էին Մեծ Բրիտանիայի պարլամենտի падգամավոր Դամիեն Մուրը եւ լոնդոնյան ենթակառուցվածք ընկերության տնօրեն Ավզալ Ամինը, որը խոստացավ, որ ներդրումներ կբերի Հայաստան, 6 ամիս հետո մենք կսպասենք եւ կփորձենք տեսնել, թե ինչպես է դա իրականացե։ Թարգմանությունը օգնեց Արտաշես Էմինը, կհանդիպենք տեսություն։